ասել։ Գեղամ Մանուկյան։ Պարոն Կոնջորյան, որևէ պախարակելի բան չկա լրատվությունից գալ ազգային ժողով, ոնց որ ձեր դեպքում է։ Հա, իհարկե։ Կարծում եմ լրատվությունից եկաք, դեռ ավելին ասեմ, եթե մի միջնորդություն բավարարեի, Երկիր մեդիայի աշխատանքից կգայիք ազգային ժողով, բայց բարեբախտաբար այդպես չէր։ Այդ նախկին իշխանություններին, որ քննադատում եք, իրանց տարածված մի հատ խոսք կար. թղթերով ամեն ինչ ճիշտ է։ Նախկին իշխանությունների ժամանակ ամեն ինչ ճիշտ էր թղթերով։ Մրցույթ ա, բան ա, բայց ինչ կապ ունեմ, ընտանիքի անդամս ինչ կապ ունի։ Հիմա ելույթում կանդրադառնամ, նայեք, ես չեմ ուզում այդ ռազմորկան, որ եղել Աբովյանում, բայց իմ աչքը զարնել է մի հատ բան։ Այդ օրերի Նիկոլ Փաշինյանը նստում է կաֆե, ասում է ՀԴՄ թուղթ, նստում է կաֆե, ասում է ՀԴՄ թուղթ, մեկ էլ պարզվում է ՔՊ անդամ ձեր եղբոր անվան հետ կապվում են միլիոնավոր դրամներ կանխիկ, ՀԴՄ, դոկումենտացիա, բան չկա։ Դոկումենտով ասում եք ճիշտ է։ Պարոն Կոնջորյան, ձեր ելույթից ես ճիշտ հասկացա, մարդ, որը 36 տարի նույն կուսակցության անդամ է, մի վայրկյան չի դավաճանել։ Ճիշտ հասկացա, որ ինքնապահպանման նպատակով է, որ մի ժամանակ եղել եք Հանրապետական կուսակցության աջակցող կուսակցության երիտասարդականի ղեկավար, հետո անցել եք Լուսավոր Հայաստան, հետո անցել եք Քաղաքացիական պայմանագիր, դա որպեսզի դինոզավր չդառնաք, այդ սխեմայի մեջ հա մտնում, պարոն Կոնջորյան, որտեղ անկեղծ եմ ասում, քաղաքական դաշտում իմ համար միշտ շատ դժվար է եղել ընկալելի մի քանի կուսակցություններ փոխող, դեռ անձնականի մասին չեմ ասում, էլի հարազատություն բան, մի կողմ դնելը իմ համար անընդունելի է։ Դա էր հարցը, որտեղ Արթուր Հովհաննիսյանին էլ ասեցի, ինքը վերահսկագրեց, որ դուք կպատասխանեք։ Շնորհակալություն, Արթուր Հովհաննիսյանին տրված ձեր հարցը, հարցի մեջ փաստական սխալ կար։ Ես երիտասարդական խորհրդարանում այդ ժամանակ եղել եմ որպես անկախ պատգամավոր, պարոն Մանուկյան, ձեր նշած դեպքերը այն մասին, որ եղել է համագործակցություն տվյալ կուսակցության և հանրապետականի միջև, դա եղել է արդեն այն ժամանակ, երբ որ ես որևէ համագործակցություն չեմ ունեցել տվյալ քաղաքական միավորման հետ։ Ուսանողական տարիքում ես տարբեր նախաձեռնությունների եմ ներգրաված եղել, բայց երիտասարդական խորհրդարանում հանդիսացել եմ որպես անկախ պատգամավոր, դա կարծում եմ, որ ստուգելի է և ի դեպ երիտասարդական խորհրդարանում իմ հետ եղել է նաև պատգամավոր Սևակ Խաչատրյանը, ով, եթե չեմ սխալվում, այո, ինձ հարց է գրանցվել, մենք այնտեղ իրար հետ ազգային ժողովում այդ ֆորմատով իհարկե աշխատել ենք։ Բայց քանի որ ժամանակ ունեմ, ես ցանկանում եմ անդրադառնալ նաև մյուս հարցերին, հարգելի գործընկերներ։ Ես շեշտեցի, բայց մի անգամ եւս ուզում եմ դա ասել, պարոն Մանուկյան։ Ես նկատել եմ, որ այս վերջին օրերի ինֆորմացիոն փոթորիկների մեջ fake news-երը շատ են։ Եվ այդ fake news-երից մեկը այն է, որ ասում են, որ Կոնջորյանի կինը պետական բյուջեից այսքան աշխատավարձ է անում, պետական հայփոստից այսքան աշխատավարձ է ստանում եւ այլն եւ այլն։ Ես նորից եմ ասում, իմ կինը պետական բյուջեից երբևէ աշխատավարձ չի ստացել։ Հայփոստը ինքնաֆինանսավորվող կառույց է եւ հայփոստը պետությունից չի ֆինանսավորվում, պարոն Մանուկյան։ Քանի որ իմ կնոջ աշխատանքային կարիերայի մասին էիք հարցնում, իմ կինը 10 տարի առաջ աշխատում էր միջազգային կազմակերպությունում եւ ստանում էր այնքան աշխատավարձ, ինչքան աշխատավարձ, որ դուք, պարոն Մանուկյան, հիմա ստանում եք որպես ազգային ժողովի պատգամավոր։ Ինքը 10 տարի առաջ ստացել է այնքան աշխատավարձ, ինչքան որ դուք այսօր ստանում եք։ Բայց ի տարբերություն ձեզ ինքը դա չի ստացել պետական բյուջեից, եւ դուք, ի տարբերություն իմ կնոջ ստացած աշխատավարձից, պարոն Մանուկյան, ինչպես տիկին Խամոյանը եւ ձեր գործընկերները, 5 տարի շարունակ ստացել եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարկերից գոյացող աշխատավարձ եւ չեք եկել աշխատանքի։ Չեք եկել աշխատանքի։ Եվ այս պատմությունը, այս վերնագրերը նաև բանի դիտանկյունի մասին են, էլի reframe անելու մասին է։ Հիմա օրինակ կարա չէ նաև մամուլում լինի սենց վերնագիր, որ ոչ թե վերնագիր, որ Հայկ Կոնջորյանի կինը ստանում է այսքան աստղաբաշխական աշխատավարձ, այլ Հայկ Կոնջորյանի կինը Հայփոստի պատմության մեջ ամենացածր աշխատավարձ ստացող տնօրենն է։ Կամ վերնագիր, օրինակ, ինչքան գումար է հարկատուների կողմից վճարված վատնել Ագնեսա Խամոյանը որպես ազգային ժողովի պատգամավոր 5 տարիների ընթացքում։ Կամ քանի տասնյակ կամ հարյուրավոր միլիոնների գումարներ են վատնել Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցությունները հարկատուների փողերից, չգալով աշխատանքի եւ ստանալով աշխատավարձ այն մարդկանց աշխատավոր ժողովրդի կողմից, ովքեր գնում են եւ ստեղծում են հավելյալ արժեք։ Տեսեք, ընդամենը ֆրեյմինգի հարց է, պարոն Մանուկյան։ Իսկ ձեր քաղաքական բանի մասին, անցած ճանապարհի մասին, եթե ժամանակ լինի, ես կասեմ, համեցեք, արձագանքեք։ Պարոն Կոնջորյան, Արձագանք։ Այդ պատգամավորի աշխատավարձը ձեր գրպանից ոչ մեկ չի տալիս պատգամավորներին։ Եվ պատգամավորները այս կամ այն քաղաքական նպատակահարմարությամբ, եթե որևէ նիստի էլ չեն մասնակցում կամ որևէ աշխատանքի, այդ մասով պահում է լինում։ Ինչ վերաբերվում է մուննատ գալը, որ չեք մասնակցել, չեք աշխատել, ես կարող եմ տոննաներով պատմել, թե ինչ ենք արել, ինչ ենք արել։ Այստեղ դեր դիմացը նստած է առնվազն իմ ժողովի նախկին նախագահը, մի հատ հետո առանձին կխոսաք։ Օդի Շատ մեջ եմ բան խոսացել, չասեք։ շատ է պատմել ձեր Չէ, մասին։ օդի մեջ բան չասեք։ Երկրորդը, այդ որ ասում եք բյուջեից չի ստանում։ Չեմ ուզում այդ շատ մանր բանը, որ ասում եք բյուջեից չի ստանում, պետական հիմնարկը բա ի՞նչ է։ Պետական հիմնարկը ի՞նչ է։ Եվ վերջապես, պարոն Կոնջորյան, ես որպես լրատվության մեջ եղած երկար տարիների խմբագիր սիրում եմ բառերը շատ հստակ։ Երբ որ հայտարարում եք Հայփոստի պատմության ամբողջ ընթացքում, այսինքն 1991 թվականին, օրինակ, փոստային ծառայության տնօրենը շատ ավելի բարձր է ստացել, քան այսօրվա Հայփոստի տնօրենը, ձևակերպումը ճիշտ տվեք։ Միգուցե կառավարման հանձնված մասնավոր Ավարտվել է ընկերության ժամանակը, կառավարման պարոն հանձնված Մանուկյան։ տնօրենն ավելի ստացել, բայց երբեք մի ասեք Պարոն Հայփոստի Մանուկյան։ ամբողջ պատմության մեջ։ Պարոն Կոնջորյան, խնդրում եմ մի վայրկյան, էլի, հարգելի գործընկերներ, այդ թվում նոր պատգամավորներ։ Այնտեղ ժամատախտակն է, այնտեղ էլ խնդրում եմ, հետևեք ժամանակացույցին եւ մի անցեք ժամանակը։ Ես իհարկե երբ որ մոտենա ավարտը կզգուշացնեմ, բայց լավ կլինի ինքներդ հետևեք եւ չանցնեք, որպեսզի նորմալ ընթացքով ընթանանք։ Շնորհակալություն։ Դե այն կողմին նայեք, այն կողմին նայեք, այն կողմը երևում է, պարոն Մանուկյան։ Կամ գոնե ես երբ որ ձեզ ասում եմ ավարտեք, ավարտեք, լսվում էլ է, չէ՞։ Համեցեք, պարոն Կոնջորյան։ Պարոն Մանուկյան, բնականաբար ես նկատի ունեմ ողջամիտ հեռանկարում։ Ես կարծում եմ, որ նույնիսկ վիրավորական կլիներ ձեր համար, որպեսզի ես այդ աստիճան պրիմիտիվացնեի, նկատի ունենալով, ասենք 1992 թվականի մասին, խոսքը ողջամիտ հեռանկարում, ասենք վերջին 10 տարվա ընթացքում համեմատականների մասին էր։ Ինչ վերաբերում է, պարոն Մանուկյան, քանի որ դուք խոսեցիք կուսակցությունից, դուք մենք շատ ենք խոսել այս մասին, էլի, Դաշնակցության պատմության, եւ դա իմ ամենասիրելի ժանրն է։ Ի դեպ, ես ուզում եմ մի հատ նկատառում անել, ես չէի կարող տեղից նկատառում անել, բայց դա շատ կարեւոր էր։ Երեկ որ իմ գործընկերոջ պարոն Ռուբինյանին ասում էիք, բա որ բանի 18 թվականի մայիսի 28-ին, օգոստոսի 1-ին, բա Դաշնակցությունը քանի քառակուսի կիլոմետր, 70 հազար քառակուսի կիլոմետրով Հայաստան տվեց, չէ՞, տենց եք, չէ՞, ասում։ Շատ, իսկ ինչ եղավ ընդամենը մեկ շաբաթ անց դրանից։ Մեկ շաբաթ անց Բաթումի պայմանագրով հունիսի 4-ին 18 թվականի Հայաստանի Հանրապետության տարածքը մնաց 10,000 քառակուսի կիլոմետր։ Այդ բանակցությունների ժամանակ էլ պատվիրակությունը ղեկավարում էր բանը դաշնակցական Ալեքսանդր Խատիսյանը։ Բա ժողովուրդ ջան, բա պարոն Մանուկյան, բա պարոն Մանուկյան, դուք որ ասում եք դուք համոզված դաշնակցական եք, դուք դաշնակցության ինքնությունը ես կարծում եմ, որ չեմ ուզում ուրիշ բառ օգտագործեմ, բայց չեք ընդունում։ Վերջ, ներողություն, պարոն Կոնջյան, խնդրում եմ ավարտեք։ Պարոն Մանուկյան, լավ էլի, ինչ եք տեղից արձագանքում։ Հիմա ընդդիմության։